Բանակի աչքերն ու ականջներն են անտեսանալի ճակատի մարտիկները։ Երբեք հանգիստ չեն պատերազմի ժամանակ հակառակորդի գործողություններն են նախապես պարզում, իսկ խաղաղ պայմաններում փորձում հասկանալ, ինչ է ծրագրում։ Նրանք ընդունակ են նկատել աննկատելին, մանուկների ճակատագրական նշանակության հետևություններ են կատարում եւ այդ հետևություններով մի ամբողջ պետության ճակատագիր որոշում։ Գրվածը. Ուժ, արիություն, կամք։ Մեկ բառով հետախույս, ում հատկապես օտարաճքը չպետք է ճանաչի անգամ հարցազրույցներում, թաքուն պահվողը շատ ավելի հեշտ է բացահայտել թաքուն գործելով։ Օդում ինքնաթիռը չեն ուտում, ջրում սուզանավը չեն ուտում, բանակում էլ տաբուրետք են չեն ուտում։ Մի քիչ չափազանցված, կատակի երանգ ստացած, բայց իրականություն է։ Հետախույզնեն ամեն ինչի են պատրաստ, քանի որ ցանկացած իրավիճակում հնարավոր է, որ հայտնվեն։ Զենք զինամթայրք են առգրավում, կարևոր օբյեկտներ պաշարում, անհրաժեշտության դեպքում նաև դեսան դառնում հակառակորդի թիկունքում։ Այս կրակը օգտագործվում է խոնավ ծածկույթ ունեցող վայրերում։ Խոնավ հողի վրա այս մեթոդով խարույկ վառելը, պղտոր ջուրը քարածուխի, ավազի, կտորի ու քարի միջոցով թորելը, խմելու համար պիտանի դարձնելը նրանց համար սովորական գործ է։ Հետախույզի դեպքում չի գործում անգամ անապատում ջուր չկամոտեցումը։ Պատկերացրեք, որ սա փորած, հա։ Մեջտեղը համանա դրած, կողքերը ու խոտերն են լցնում ու փակում ենք ավազով, ծածկում ենք իրան։ Մի հատ էլ, ասենք, շլանգի ձողի պես ինչ-որ մի բան մտնում է մեջը ու ցելոֆոնի վրա մի հատ Ես բան ենք գնում, որ ցելոֆոնը ինքս է ճիշտ ներքև դեպի ձակարաձև ունի, որպեսզի գոլոշին բարձանոր վերև իջնի եւ կաթա ամանի մեջ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բոլոր ստորաբաժանումները ի սկզբանե կազմավորվել եւ նաեւ գործել են հետախուզական առանձնահատկություններից եւ սկզբունքներից ելնելով։ Եվ դա է պատճառը, որ Հայաստանի զինված ուժերում հետախուզները միշտ էլ եղել են որպես առաջապահներ։ Հայաստանի 3-րդ հանրապետության զինված ուժերի հետախուզությունը 19 տարեկան է։ Առաջին հետախուզները Արցախյան հերոսամարտի կամավորներն էին։ Հաղթանակ առանց թշնամու դրքերից բերած նրանց տեղեկությունների հաստատ չէր լինի։ Պարգևատրվողների մեջ են այսօրվա հետախույզների հետախույզ ուսուցիչները, թե արդեն պարգևատրվածների անգամ մեծ ցանկության դեպքում դժվար է պարզել։ Հայաստանի զինված ուժերի այս ստորաբաժանումում անուններ չեն սիրում հրապարակել, կատարած աշխատանքից խոսել, դարձյալ աննկատ մնալու սկզբունքը հիշեցնելով անգամ աղջիկներն են քչախոս։ Կին հենց ինքը նշանակում է ճարպկություն, թեկուզ արդեն հիմա հետախուզություն։ Դե հիմնականում մենք անուններով չենք դիմում, ջեստերով հասկացնում ենք իրա ինչ որ բան պիտի որ հասկացվի։ Եթե գիշերային պայմաններում դու քայլում ես եւ ուզում ես հաշվեն, տեսնես անձնակազմը տեղնա թե չէ եւ հակառակորդի թիկունքում ես չես կարող բարձրաձայնես, դրա համար գոյություն ունի ժեշտ։ Իմ խմբում որոշված կարգը հետեւյալն է, թե քում եմ հետ էս մարտին ձեռքը դնում եմ ձողին, ույնձեմ ինչը վերջի մարտը ու վերջից կամաց հաշիվը գալիս է մինչև հասնի ինձ։ Հրամանատարը գաղտնիքը բացահայտեց, բայց հոգ չէ, միևնույն է, հետախույզները ամեն օպերացիայից առաջ փոխում են ժեստերն ու դրանց նշանակությունը, իրենց գործելավոճի վերաբերյալ ցանկացած տեղեկություն հակառակորդի համար հնացած դարձնելով։ Նրանք իրենց հետքերը նույնիսկ մարդուց 17,000 անգամ ավելի զգայուն հոտառություն ունեցող շների համար են չհայտնաբերվող դարձնում։ Փորձառությունն այս սերնդի համար է։ Նրանց, ովքեր շատ մոտ ապագայում ու շատ հաճախ են հենց իրենց սեփական ծնողների համար անճանաչելի դառնալու։ Հիմնավորումը պարզ է. հետախույզ են,